Հայաստանի Հանրապետությունում Երևանում կան միայն այնպիսի բուհեր, որոնք ունեն 4000 եւ ավել ուսանողներ։ Այսինքն ընդունում են օրենք, հետո այդ օրենքի պահանջով փակվելու են բոլոր բուհերը։ Գորիսիներ, որ դուք Նիկոլ ընտրեցիք, դուք չեք ունենալու այդ բուհերը։ Անգլիագոցիներ, որ դուք Նիկոլ ընտրեցիք, ձեր հարևանությամբ գալու են ապրեն թուրքերը։ Դուք գիտեք, չէ՞, որ առաջի զոհը 90-ական թվականների, 88 թվականի հայ-ադրբեջանական կոնֆլիկտին անգլիագոցի հովիվն էր, ում սպանել էին թուրքերը, ում դաժանորեն սպանել էին թուրքերը։ Եւ Սիսիանը ոտքի կանգնեց անգլիագոտը պաշտպանելու համար։ Եւ եթե որևէ անգլիագոցի դավաճանի, ձեր հողերը, այն Կարմիր լճի հատվածի անգլիագոտի հողերը, կանալից վերև անգլիագոտի բոլոր հողերը այսօր թուրքերի վերահսկողության տակ են։ Կանալից ներքև եք դուք օգտագործում։ Իսկ ձեր լավ խոտհարքներն ու արոտավայրերը կանալից վերև են։ Եվ հենց այնպես չի, որ անգլիագոցները գալիս են Սիսիանի, գալիս են Ուզի, հողերում են վարձակալությամբ խոտհարքներ վերցնում, որպեսզի կարողանան խոտ հնձել, որովհետև իրենց բոլոր խոտհարքները թուրքերը գրավել են արդեն։ Ահա այն խաղաղությունը, որ բերում է Նիկոլը Սյունիքի համար։ Եվ ընդհանրապես ես վերջ